Ահա, շատ ապրեք։ Ի՞նչ է քո անունը։ Անգելիկա։ Իսկ քո անունը։ Արտաշ։ Շատ ապրեք։ Բարև ձեզ։ Հազար բարի։ Շատ ուրախ եմ ձեզ հետ մոտիկ տենալուց։ Նմանապես։ Պարոն վարչապետ, մի հատ խնդրանքով եմ Համեցեք։ եկել։ Մի 6-7 տարի առաջ մեքենան վաճառեցի, խաբեցին, մի խոսքով զրին լոմբարդ, մնաց վրես 1 700 000։ Հիմա շատ 3 տարվա փող է մնացել։ Մի րոպե, մեքենան ոնց վաճառեց։ Մեքենան իմ անունով էր։ Դրեցի լոմբարդ, տեսա չեմ կարող տոկոսները մուծեմ։ Դուք դրեցիք։ Ես դրեցի։ Ուզում էի հանեի վաճառքի, ինչ որ մի հատ խաբեբա ռաստ եկավ, ավտոն վեկալեց, առանց որևէ մի բանի գնաց։ Ոչ հասցե, ոչ գումար, ոչ մի բան։ Ոնց կարա տենց լինի։ Հենց տենց ցավը տանեմ։ Համարներ ոստիկանություն դիմել եք։ Ռոզիսկ ենք դիմել մի 2-3 տարի առաջ։ Մի խոսքով մնացել է 3 տարի, ես էլ այդ առողջությունը չունեմ, թոշակիցս են կտրում։ Ուղղակի խնդրեմ, մի 7 ձայն մենակ մեր տնից է։ Խնդրում եմ այդ հարցում ինձ օգնեք, ի վիճակի չեմ։ Ընտրությունների այս շրջանում նյութական որևէ խոստում չեմ կարող տամ, օրենքը արգելում է։ Ինչ կարելի անել։ Ես Հիմա ոչ մի խոստում չեմ կարող տալ։ Նվիրեմ ձեզ մի հատ սրանից, բայց պետք է ուշադիր լինել։ Տեսեք, Շնորհակալություն։ Կներեք, հիմա իսկապես ոչ մի բան, առավել ևս օրենքը արգելում է ոչ մի նյութական խոստում։ Լինելու համար շատ շնորհակալ եմ։ Պարոն Փաշինյան, Հա ջան, Ինձ որ խնդրեմ, ես տապ հաշանոց մի հատ կտակ, երեխեքին էլ տամ։ Երկու հատ։ Շնորհակալ։ Տարի է ես գրում եմ ձեզ, երևի կարող է Հələ ասեք ինչի մասին եք գրում։ Ուրեմն Անուն ազգանունը։ Թորոսյան Ռուզիկ, մեքենա է վարում, մեքենա։ Թորոսյան Ռուզիկ։ Կանգնացրել ինձ ավտոյի մեջից։ Իրոք եմ ասում, էդի մարդիկ էլ եղել է երևի։ Ձեռները գցը, դուռը բաց իրան քաշե 21 տարեկան էր։ Ով։ Բարեկան, դες չեմ ուզում է Ոստիկանություն։ Հա, ոստիկան։ Դա մեզ հայհոյում է։ Բան ասում եմ, այդ ցավը տանում եմ։ Ուղևորել կա մեջը, Яндексով, ես գյուղացի տղա եմ, օրավարձով մեքենա եմ եկել։ Այդ օրվանից դա ասամ մի վիճակի չեկամ, ավտոն Տեսեք, եթե դուք ինձ գրել եք, կարող է ես չհիշեմ, ես նախարարին ինչքան շուտ 2002 թվից գնում այդ դա, հետո դե պարոն Փաշինյան, այդ էլ լրիվ անցան։ Ուրեմն ասել Ինչ եղավ, լավ, արդյունքում ինչ եղավ։ Իմ վարորդականից իրանք զրկել են, ասենք ես չեմ հասկացել, որ չենթարկվել է 2 տարի է, էդ էլ եմ սպասել։ Դատերին գնացել են, ոչ մեկ չի եկել, թողել են կիրովական, ոչ մեկ չի դու մնացել դուսը մի ձևի։ Խնդիրը որ ուզում եք լուծենք, ո՞րն է, որ գնացել եմ, տեսականը տվել եմ, անցի, ասել եմ ոչինչ։ Հիմա այդ ուրախությունից եկել եմ, իմ պայուսակս կորցրել եմ, անձնագիր, բոլոր այդ տեսականի թուղթը հիմա տված է։ Չեմ կարացել բանը, էլ դոկումենտ չունեմ, որ գնամ բան է տամ։ Ինչ եք ակնկալում, որ ես անեմ Հիմա գնացել եմ պասպորտս, որ ուզեմ հանեմ, գնամ հանեմ, ինձ ասում են դու բան այդ ռոզիսկ ես, ուշում, հետախուզման տակ ես, համբերի ես ակական քեզի կձերբակալեն, ես թողե գնացել։ Ոնց համբերի ես Հա, բա պիտի կանչեն, որ գան տանեն։ Ես թողե գնացել եմ։ Ասում է դիմել եմ անձնագրայինի, ասում ասցին համբերի։ Համբերի ես Հա, բա, որ տանեն, փակեն։ Հələ հենց հիմա ես հենց Հիմի ուղիղ եթերում ես, հիմա որ նայեմ, հեսա գալու են, դրանց ձերբակալ են քեզ։ Կարան հիմա տանեն էլ։ Ինչ եք ակնկալում, որ անեն։ Այն են արել, մտնում իրանք իսկ տեղյակ չեն։ Նախարար հետախուզվող են բռնել, եկեք ձերբակալ են։ Հետախուզման մեջ են հենց։ Ասին բանա, ինձ չեն ասել, որ ես զրկված եմ, իմ վարորդականը մոտս եղել, Կիրովականում ասում, հոպես, մի հատ պատմություն։ Չէ, բայց առանց կատակը մի կողմ ինչ եք ակնկալում, որ ձեզ համար Ես ուզում եմ իմ անձնագիրս ասես տան, ես այդ հարցերը հետո մեքենա ձեռք բերեմ, գոնե, եթե մուծելու բան կա, մուծենք, մի ձևի ապրենք։ Տիկին Դավոյան, Տիկին Դավոյան, էս օգնականը ստեղ։ Տիկին Դավոյան, մեր ընկերը հետախուզվում է, պետքա կազմակերպել, որ իրան ձերբակալեն, հա։ Անձնագիրս տան։ Մի հատ հələ տեսեք անձնագիրը ինչի չեն տալիս էլի։ Մի հատ կարող եք կոորդինատը փոխանցել, պարոն Ղազարյանի համար ունեք, նախարարի տեղակալի, ներքին գործերի։ բայց Շատ լավ, մի հատ հələ փոխանցեք, թե հասկանանք պրոբլեմը ինչ։ Մի հարց ունեմ, ցավը։ Համեցեք։ 7 հոգի են, քեզ ենք ընտրում, ցավը տամ։ Շնորհակալ։ Գուրկա հարկ ունե, տան վարձ ունե, չեմ կարող։ Ոչ, ես չեմ կարա, ընտրությունների շրջանում չեմ կարա ոչ մի նյութական խոստում տամ ձեզ։ Օրենքը արգելում է։ Չեմ կարա ոչ մի խոստում տամ։ Կարամ մենակ այս քարտեզից նվիրեմ, մի հատ էլ, հələ մի հատ էլ թխվածքից տվեք, մի հատ էլ որպես մխիթարանք այս թխվածքից մի հատ քաղցրով սուրճ խմեք։ Երեխեք ջան, մի հատ նվիրեմ սրանից։ Էսա եղբայր, հա դու էլ ես վաղուց սպասում, էսա հենց երեխեքի հետ նկարվեմ, էսա։ Լավ եք։ Էս գնում եք, թե գալիս եք սպորտի, դպրոց։ Սպորտ եմ երթում։ Ինչ սպորտ։ Ֆուտբոլի պրոֆեսիոնալ։ Լավ ա գործերը, լավ ա խաղը։ Միշտ պետք է Կրասնոդար մրցումների։ Որ ասում ես։ Էսա եղբայր։ Հա, ասում եմ, նկարվել, ինչ ասեմ։ Հա, նկարվելը հեշտ գործ է, նկարվելը։ Լավ ա, հաջողություններ կան ֆուտբոլում։ Եվրոպա ենք գնացել, հիմա Կրասնոդար ենք եթարը մի շաբաթ։ Մոլադեց։ Որ գոտում ես խաղում։ Դարպասապահ։ Օհո, մեզ լավ դարպասապահներ շատ են բերք։ Իհարկե բոլոր գոտիների խաղացողներ։ Եղբայր, կներես, էլի ինքը վաղուց է սպասում։ Եղբայր, ես սիրում հարգում եմ, ընտրել եմ ձեզ ամեն անգամ։ Հիմա մենք առաջ հաղորդում եմ ես, մայրս էլ 74 տարեկան է, հիվանդ է։ Հիմա մենք վարձով ենք ապրում, 25 տարի է, ես չեմ կարողանում։ Այն հա, տեսեք ապրակը վերածննդի։ Եղբայր, դրա համար հիմա տեսեք, ձեզ կներեք, կներեք, ներեցեք, էլի, հիմա ասեմ ձեզ, ձեզ համար ինչ ենք արել մենք հիմա, առաջինը, չէ, չէ, մի րոպե, ձեր ու մայրիկի թոշակը ավելացրել ենք, անկախիկ առևտրի դեպքում 20,000-ով ավելացրել ենք, նու ձեր կոնկրետ հանգամանքը չգիտեմ, բայց եղբայր, մի րոպե, հաջորդը, ձեզ առողջության ապահովագրության շահառու ենք դարձրել։ Այդքանն է հիմա, տան հարցը, տան հարցը, տան հարցով ես հիմա չեմ կարա ոչ մի նյութական խոսք, ընտրություն, հա, բայց ընտրությունն է, արգելում է որևէ նյութական խոստում տալ, բայց եթե նույնիսկ չարգելեր, տան հարցը գրանցում չունեք։ Ունենք։ Բա ինչ Ձեզ մոտ եմ ասում, գրանցեք, որ տեղյակ լինեք, որ գրանցեմ։ Իմանաք, Արսեն Աբրամյանը Հիմա մենք սոցիալական բնականաշինության ծրագիր իհարկե անում ենք, բայց այդ ով կլինի շահառու, ես չեմ կարող ձեզ խոստանալ։ Ինչ համար ձեզ շատ է խնդրում, որ ես չեմ կարող ասել, տան վարձ տամ, ասել մեռա տան տալը, վարկ Ինչքան եք վարձ տալիս։ 120,000 ենք տալիս, ես ասում եմ, գալիս ասում եմ, կապիկավարի ձևի բարձրացնի, չեմ կարողանում տամ, ախպերես մեռա վարկ եք անելով, ասեմ մի ելույթ քանի հոգով եք ապրում։ Մամաս է, մեծ ախպերս է, ես եմ։ Իրս էլ հիվանդ ենք։ Երեքդ էլ հիվանդ եք։ Դե, այդ դեպքում մենք պետք է նայենք սոցիալական բնակարանի ծրա։ Պարոն Թորոսյան։ Պարոն Թորոսյան։ Թորոսը չի տալիս։ Պարոն Թորոսյան։ Ինձ մի հատ ես թող մոտենա ինքը կարա սոցիալական բնակարանի շահառու լինի մի հատ, որովհետև ընտանիքում 3 հոգի են, ասում է 3-ն է հաշմանդամություն ունեն եւ բանը աշխատունակության սահմանափակում էլ ունեն, ճիշտ հասկացա։ Էա, մեկը ես այդտեղ փաստեր աշխատում եմ, էա, Էսա նախարարն է։ Մի րոպե ասեմ ձեզ։ Էա, տեսեք դրած այնտեղ։ Մեկ, էդի ես Ինչն է դրած։ Տերեսքեն։ Հա։ Տերեսքեն։ Հա։ Ավրագի։ Ախպերս էլ աշխատում է Խանակերում, աշխատում է։ Ինքը մի հատ կոորդինատը թող տա միասնական սոցիալական ծառայությանը, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարին ճանաչում եք։ Չէ։ Ինքը նախարարն է։ Բարև ձեզ, կարելի է։ Երեխեք ջան։ Հարգելի, համեցեք։ Ձեզ նվիրեմ սրանից։ Ինչով եք զբաղվում, սպորտով, երաժշտություն, դպրոց, բայց կուրտկատ հաստատ չի կպնի, այս գրպանը, գրպանը, գրպանը։ Из России. Из России, Мы, да? Да, мы армяне, у нас папа армянин, мы учим Как армянский, переехали сюда. Ага, вот так. Спасибо большое. Вы сестры, да? Да, пока еще Да, мы изучают армянский. Да.